Մարդը եթե հավատ չի ունենում, որևէ բանի չի հավատում։ Մենք այդ կարծիքին չենք։ Դրա համար էլ իշխանության ենք։ Իշխանությունը ռիսկային պիտի լինի և համոզված։ Բնականաբար այդ հարվածները գալիս են իշխանության վրա, որի իրագործումը 20 տարի և ավելի տարիներ հետո է լինելու։ Այսինքն, դա մեզ ռեյտինգի առումով այս պահին, որովհետև իբրև թե մարդկանց գրպանին ենք կպնում, դա մեր ռեյտինգը չի ապահում, բայց միևնույն ժամանակ մենք պետության հարատևության մասին ենք մտածում և ոչ թե միայն այսօրվա խնդիրների։ Ինչ ենք ասում։ Ասում ենք, պետությունը փաստորեն աշխատատեղեր ունի պետ բյուջեից, աշխատավարձները ավելացնում ենք և փորձում ենք իրենց թոշակների հարցը լուծել։ Պետություններ կան, որոնք մասնավորն են նույն գործը կատարում, կամ պայմանագրի մեջ գրում, եթե չի ունենում բժշկական ապահովագրության, թոշակների առումով ապահովագրություն, ասում են, պայմաններից մեկն է, որ դու պիտի ապահովված լինես, որովհետև դու իմ մոտ կաշխատես, հետո ես քո ծերությունը ոնց պիտի ապահովեմ։ Այսինքն, շատ իդեալական տարբերակ չի, բայց նաև լուծում է։ Իհարկե, երբ ասում են հասարակությունը ընդվզում է, չի ցանկանում, նման խնդիրները գոնե հանրապետականը 50,000-ի շրջանակներում քննարկումներ է անում մեր համակերպների և կուսակցությունների գրասենյակներում։ Այդպես չի, որ հասարակությունը միարժեքորեն ընդունում է դեմեմ շարժմանը և նրա կոչերին։ Առավել ևս, կարելի է բողոքել, կարելի է պահանջել, կարելի է առաջարկություններ անել, բայց այն պիտակները, որ կպցնում են, դրանք կարծում են դեռևս պիտի կարողանան իրենց մեջ գտնել, իրենց արյունը, ինչպիսին է, հարմար է մեր ազգին, թե ոչ, կարելի է չանպատվել, կարելի է առաջարկել, մանավանդ թե կառավարությունը, թե վարչապետը, ամբողջ քննարկումների ընթացքում մասնակից դարձրեց և քաղաքական ուժերին, և քաղաքացիական շարժման ներկայացուցիչներին։ Երբ դուք գիտեք հայտարարեցիք, որ 80% բնակչության դեմ է, այդ դեպքում ինչու էլի պարտադիր է մնաց, ինչու կամավորի սկզբունքը չհիմնականացնել։ Մեծ բարեփոխումները միշտ էլ արգելքների հանդիպում են, այդպես է։ Եթե մենք այդպես չանենք, մեր պետությունը զարգացում չի ապրի։ Այսինքն, երբ փողերը փոխում էին, միանգամից սնանկացավ ազգը, ինչ-որ քննարկումներ կատարեցին 90-ականներին կամ որևէ բան, բայց ես գտնում եմ, որ ճիշտ արեցին, որովհետև փողերի փոխման առումով միանգամից մեր ազգը սնանկացավ, միանգամից, բայց ընդվզում չեղավ։ Ես կարծում եմ արդեն 7-8 ամիս է այդ հանրային քննարկումը կատարվում է։ Բայց դուր նախագծի վերաբերյալ, որ նախագծի վերաբերյալ դիմությունն է ասում, որ մոտավորապես սահմանադրական դատարանից հետո մեկ ամսից ավել քննարկում է, չեմ ասում համապատասխան հանրաժողով կար կառավարությունը, որին մասնակցում էին և ընդդիմության ներկայացուցիչները, և քաղաքացիական շարժման ներկայացուցիչները։ Բայց չէր հրապարակվում, նոր վերջին շաբաթում նոր ինչ-որ սցենար ներկայացնում, որը ասում ինքը դժգոհ է, սկզբունքները քննարկվել է, իրենց ներկայությամբ քննարկվել է սկզբունքները, մի քանի սկզբունքներ, կառավարությունը վերցրել է այդ տարբերակը, ամենամեղմ տարբերակը, որը քննարկվել է։ Հետո այդքան հասարակ ես գոհ էի այն նախագիծը, որը 10 թվականին արդեն ընդունվեց, ես այդ նախագծին եմ գոհ, բայց դժգոհ եմ նրանից, որը սահմանադրական դատարանի, իհարկե սահմանադրական դատարանի որոշումը չեմ, փորձում եմ նաև հասարակությանը քարոզել, որ սահմանադրական դատարանի որոշումը վերջնական է, բայց դա չի նշանակում, որ ես համոզված եմ։ Ես պարզապես դժգոհ եմ, որ 10 թվից մինչև այսօր այդ 3 տարիների ընթացքում ոչ ընդդիմությունը, ոչ հասարակությունը երբեք չքննարկեց, և այստեղ մեղավորությունը մերն է, որ քննարկման փուլ չենք անցկացրել։
Իսկ այս պահին արդեն, երբ սահմանադրական դատարանը որոշում է ընդունել, մենք կատարում ենք սահմանադրական դատարանի որոշումը։ Այսինքն կարծում եք, որ այս տարբերակով սահմանադրական դատարանի պահանջը, որ պետք է համապատասխանի սահմանադրական դատարանը որևէ պահանջ, ոչ որևէ պահանջ չի առաջադրել։ Սահմանադրական դատարանը ընդամենը դատարան է, որը ասում է այնպես համապատասխանեցրեք։ Մենք համ այո, այո։ Ինչու է մնացել պարտադիրը ոչ պետական աշխատողներին։ Այսօր արդեն պարտադիր չէ, դա սոցիալական վճար է, նոր քիչ առաջ բացատրեցի։ Հարկատես։ Պարոն Սահակյան, անունը փոխելուց ինչ-որ բան փոխվում է։ Ինչ։ Անունը փոխելուց ինչ-որ բան փոխվում է։ Կոտակայինը վերածելով նպատակային ինչ-որ բան փոխվում է։ Փոխվում է այն առումով, նա սոցիալական վճար է, և բացի դրանից պետությունը իր աշխատակիցների աշխատավարձը բավականին լուրջ բարձրացումներ է նախատեսել։ Այսինքն, եթե այստեղ 10,000 դրամ պիտի վճարի համապատասխան ֆոնդի, դրա փոխարեն մոտավորապես 70-80,000 աշխատավարձ է ավելանում։ Ինչու՞ն է բանը։ Պետական աշխատողների համար չի գործում։ Սահմանադրությունը գործում է բոլորի համար, և մենք կարող ենք նաև դա որոշակի դարձնել նաև ոչ պետական աշխատողների համար, բայց որոշվեց, որպեսի փուլ առ փուլ կիրառում անենք ընդհանրապես։ Ինչու՞ մինչև 17 թվականը, պարոն Սահակյան, որովհետև 17 թվականին ընտրություններ են։ 17 թվականի ընտրությունների հետ դա մի կապ է, որովհետև գործատուները պիտի կարողանան իրենց վրա նաև վերցնել այդ բեռը, դրա համար փուլային տարբերակ է ընտրվել։ Այսինքն, ինչպես պետությունն է իր վրա վերցնում բեռը բարձրացնելու համար, նույնպես էլ պիտի գործատուները իրենց վրա բեռ վերցնեն, որպեսզի մեր հասարակությունը 20 տարի հետո չունենանք 600-700 թոշակառու և 10 երիտասարդ աշխատեն, որ մի թոշակառուի կարողանան պահեն, ինչպես այսօր 3-ը աշխատում են մի թոշակառուի պահելու համար։ Յուրաքանչյուր մարդ 16 թվականին, ինչու 17-ը, ինչու ընտրություններից հենց առաջ։ Եթե 16-ը անեին, պիտի ասեք ինչի 20-ը չէ, ինչի ասում եմ, մարդը եթե չի հավատում, ինչքան ուզում ես բացատրի, միևնույն է անհավատ է մնում։ 2017-ին ավելի լավ ենք սկսելու ապրել, այսինքն չասնի սեկտորը ավելի լավ, մասնավոր ավելի լավ է ապրելու։ Ես համոզված եմ, նրանք, ովքեր որ ասում են երկիրը կործանում են, նրանք պինդ հայեր չեն, ամուր հայեր չեն։ Ես համոզված եմ, որ և 17 թվին, և 20 թվին, և 30 թվին մեր ազգը պիտի ավելի լավ ապրի և ավելի ուժեղ ու պինդ պիտի լինի։ Տարիքային դիսկրիմինացիան ճիշտ է, այսինքն 55 տարեկանից, որ կարող են վերցնել հետ իրանց կուտակածը, դա ճիշտ է համարում, որ ասենք 55 տարեկանից արդեն թոշակառուի հոգեբանություն ասել մանվում մարդկանց մեջ։ Եթե խնդիր կա հասարակության մեջ, դա էլ պիտի որոշակի դարձնել։ Եթե ուզում եք ասեք, տարբերակ կար, որ կարելի էր ենթադրենք 50 տարեկանից սկսել, բոլոր տարբերակները քննարկվել են։ Վարան Բաղդասարյանը շատ լավ է աշխատում և չի էլ տապարվում, այլ բան է, որ ընդդիմությունը փորձում է ձախողման ճանապարհով գնալ, ես չէի կարող Կորյուն Նահապետյանին չթողեի ՆԱՏՕ-ի սեմինարներին մասնակցել, և այդպես կարող եմ մեկ առ մեկ բեր, ես տեսեք 12 կետանոց ընդդիմությունը առաջարկ է արել, երբ տարբեր առիթներով խոսք է գնում, ես միշտ էլ ասում եմ, որ նրանց մի մասը ընդունելի է և կատարման ենթակա են, որովհետև դրա կողքին հարյուրավոր արդեն խնդիրներ կան կառավարության ծրագրում, բայց և գալիս է այն պահը, որ պիտի կատարես, ընդդիմությունը ընդվզում է, ինչպես արեց բարձր տեխնոլոգիաների հարկային արտոնություններ տալու օրինագիծը, որը բացարձակապես գովերգում էին նաև իրենք, փաստորեն ձախողեց։ Այսինքն 12 կետերը, այսինքն բողոքի նշան է, որ իրենց 12 առաջարկությունների հոգեբանությունը բողոքի նշան կործանում են։ Ես չեմ կարծում, որ դա նեղ կուսակցական շահերի խնդիր է, ոչ թե պետական մտածողության։ Եվ այսօր էլ փորձեցին ձախողել բնականոն աշխատանքը, ինչ-ինչ պատճառներով, որպեսի այսպես հերոսացման մի պրոցես գնան,
demem charjmane, vor iprev te, tesek, e meke miusin, vor pisi karogana apatsutsel, vor amena hazor andimutyunik, aisinka khaghe irents meche. Ոչ թե մեր դեմ է ուղված, այլ իրենց մեջ է։ Յուրաքանչյուրը ձգտում է ցույց տալու համար, որ ինքը առաջատար ընդդիմությունն է, որ ժողովուրդ, դու պարտավոր ես իմ հետևից գալ։ Քաղաքական խաղերը ես ընդունում եմ, բայց ինչը պետությանն է վերաբերվում, պետության առաջընթացին է վերաբերվում, եւ այն մեծախոսությունը, որ անընդհատ ասում են, մեր պետությունը կործանման եզրին է, պինդ հայը, Amur haie, Arian Șerjanarociunul Nețo haie, iar pe cu iar pe ce mătați vor fi pe tuciun inși vor mijamana cu piti corțanvi. Duel la haices. Pe tuciun iar pe ce corțanvi. Ișhanuciun nere că gănan, ismerazga hezore. Երբ գնացինք կործանվի, որովհետև մենք բավականին լուրջ խնդիրներ ունենք։ Բայց այդ հարցը չէ տալիս, թե ովքեր էին այդ 66 գրանցվածները։ Ես որովհետև դիմեցի, ասեցին չեն կարող այդ ցանկը։ Ես խնդրեմ, ես կարող եմ այդ ցանկը տալ, իմիջայլոց ընդդիմությանը տվեցին, քենս նստած տեղը պեղեցին, մեկ առ մեկ, տեսա որ բան դուրս չի գալի, խռովեցին, նորից դուրս եկան։ Բոլոր հանրապետականները, ովքեր գրանցվել էին, այո, բոլորը, այո, բոլորը, որևէ մեկ Դուք պատկերացում եք ընդդիմությունը չասեր, որ ես ինչ մարդը չկա։ Եկանից հենց ամբիոնի իմ ազգային մինիստերի դալիճում խնդրեցին, ես հանձնարարեցի, տվեցին, նստած քշփորում էին, հետո էլ ասեցի, որ կարող եք դրսում խորդակցել։ Տեսան չեն գտնում, վիրավորված գնացին, թեղի չգտան։ Քարյակը որպես ձևավորված քաղաքական կառույց չէ։ Նրանք որևիցե սկզբունքի շուրջ հավաքվում են եւ բոլորը առանձին առանձին են։ Որպես քարյակ ինչքան դեռ աշխատեմ։ Ես ամեն ինչ անում եմ, որ որպես քարյակ ձևավորվեմ։ Դրա համար խիստ չեմ։ Բայց դե չի, դե չեն ձևավորվում։ Այսինքն ամբողջ Իհարկե նրանք ոչ կոալիցիա են, ոչ քաղաքական այսպես միասնականության հայտարարությամբ են հանդես եկել։ Այս օրինագծից այս ինչքան կարելի է հանրապետականին ճնշել, ինչ որ մի սկզբունք են գտնում, փորձում են սրեր ճոճել, չեն մտածում, որ գաղափարը, մոտեցումը, հեռանկարը, ուժը արդեն ամեն ինչ է։ Որդեգրումը պիտի լինի հանուն պետության։ Միշտ պիտի ես գան, որ կուսակցությունը Դա նպատակ չէ, դա միջոց է, նեղ շատ փոքրիկ միջոց է, պետությունն է հզորը։ Պարոն Սահակյան, ձեզ մի հարցուն եմ։